աշխարակահաղաղակական զարգացումները եւ տարածաշրջանային իրադարձությունները բավականին լուրջ ազդեցություն ունեն Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության վրա եւ այդ ամենը տանում է նրան, որ մենք գտնվում ենք Շահերի Բախման գիզակետում ոչ միայն ուժային կենտրոնների կողմերից կատարող միջոցառումների, այլ նաև Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից վարած քաղաքականության, որը տանում է նրան, որ օրսթորը սեղվում է ՕԱԿ-ը, Հայաստանի Հանրապետության շուրջը եւ Արցախի Հանրապետության շուրջը։ Լսումների ընթացքում իհարկե մենք կանդրադառնանք այն ամբողջ ճիրողությանը, որ այսօր տեղի է ունենում մանավանդ Արցախում եւ կարծում եմ որ պետք է մի քանի շեշտադրումների վրա ուշադրություն դարձնենք նախ լաչինի միջանցքի փակման արդյունքում առաջացած անվտանգային եւ հումանիտար ճգնաժամը դրա պատճառներն ու հետեւանքները եւ նաեւ այսօր մենք պետք է խոսենք նաեւ դրա լուսման ճանապարհների մասին երկրորդը արցախի հարցի ներկայ վիճակը իհարկե ծաչինի միջանկի փակման համաձեքստում եւ նաեւ Արցախի Հանրապետության Արցախի ժողովրդի ինքնորոշման գաղափարի առաջնային լինելը եւ այդ շրջանակներում բանակցային գործընթացի վիճակը եւ դրա շարունակական անհրաժեշտությունը եւ իհարկե երրորդ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության շուրջը արկա աշխարհակահաղաղական եւ ռազմակահաղակական գործընթացները եւ դրանից դուրս գալու ելքերը